Բարի լույս մեր շատ սիրելի հերոսատիտողներին, շնորհավորում ենք գարնանամուտի կապակցությամբ և թող, որ այս գարունը իր գեղեցիկ երանգներ ակտիվությունը բերի մեր կյանք և մենք այդ ակտիվությունից անմասն չմնանք։ Շնորհավոր գարնան առաջին օրը։ Բարի առավոտ եւ բոլորիդ բարձր տրամադրություն 2016-ի գարունը բացանյակում եւս բացվեց, մաղթում ենք, որ հենց այս գարնանը ձեր բոլոր սպասելիքները, երազանքները, նպատակները ի կատարացվեն եւ դուք արդեն եւ որ մուտք գործելիս ինեք դեպի ամառ, հավատակ, որ իսկապես գարունը բերեց այն հրաշքները, որին որ սպասում եք։ Հրաշալի գարնանային օր ենք մաղթում բոլորիդ եւ շնորհավոր գարնան առաջին օրը 1 մարտի։ Սիրված գարուն, Շատ եմ սիրում և իմ մոտ դեռ դպրոցական տարիներից տպավորված է, որ միշտ գարնանը ինչ-որ նոր արարելու իսկապես ցանկություն է առաջանում, չգիտես ինչ հետարքիր դա բան է, ինչ-որ նոր բան ես ուզում պատրաստես, մի նոր բան ես ուզում արարես իսկապես, կարծես հենց Աստծո առաջարկությունը գարնանը, որ սկսում է բնություն արթնանալ, կոմոդ նույնպես արթնանում է այդ առաջարկության ցանկությունը։ Եվ աշխարհի շատ ու շատ երկրներում հենց գարունը կապում են եւ առհասարակ մարդկությունը գարունը կապում է որպես սկիզբ, հա, որպես ամեն ինչի սկիզբ, խորհրդանշող, որևէ երևույթ ասենք կամ եղանակ ասենք, եւ շատ այլ շատ ու շատ երկրներում մեծ շուկով է նշվում իսկապես գարնան առաջին օրը, միմյանց ծաղիկներ են նվիրում եւ ավելի շատ ուշադրություն դարձնում հենց այն մարդկանց, ովքեր մի քիչ մոռացել էին գուցե նաեւ աշխատանքի կամ մի քանի այլ հանգամանքների բերումով։ Հիշեք ձեր սիրելիներին ու բոլորին ասեք շնորհավոր գարնան առաջին օրը և թող այս գարունը բոլորիս համար լինի միայն երջանկության, հաջողության, սիրո գարուն։ Շնորհավոր եմ մեկ անգամ։ Եվ անկախ նրանից հենց այս պահին ձեզ մոտ ինչ եղանակ է, թող որ գարունը իսկապես ներխուժի ձեր կյանք և կարողանա իր թարմությունը, երանգները, գեղեցիկ էմոցիաները բերի և կարողանաք դուրս գալ այդ ձմռան քնից, այո, քնած վիճակներից։ Եվ առհասարակ սեզոնային անցումի սկզբանե ազդում է մարդու վրա, օրգանիզմի վրա ազդում է, մարդու տրամադրության վրա է ազդում, լինի գարուն, ամառ, թաշուն, իսկ ահա ձմռանից գարուն եւս դեպրեսիոն վիճակներ ավելանում են։ Հարց ցակում, ավելի շատ դեպրեսիոն ընկճախտային վիճակներում հայտնում են կանայք, թե տղամարդիկ։ Պարզ է, որ հավասարաչափ, որովհետեւ սեզոնային փոփոխություն իսկապես ազդում է եւ կնոջ վրա, եւ տղամարդկանց վրա, բայց սա պայմանավորված չի ավելի ագրեսիվ գործոններով, ուղղակի օրգանիզմը քնած վիճակից, ինչպես նշեցինք, անցնում է դեպի արթնանալու, իսկ թե ինչ է պետք անել, որպեսզի օրգանիզմը իսկապես գավոր իսկապես գարուն է եւ պետք է նոր սկիզբ լինի ձեր կյանքում, մենք այս մասին դեռ կխոսենք։ Իսկ հա հոգեբանների կարծիքով ստրեսները կարող են կապվել երկրի ֆիզիկական փոփոխությունների հետ, նրանից, որ օրն է սկսում երկարելի եւ ի վերջո գիշերները կարճանում են, ցերեկները երկարում են, եւ լուսավորության հարցը առաջ գալիս ճառագայթման, օդի ճնշման եւ այլն, որոնք եւ ազդում են իսկապես կենսաբանական ոլորտի վրա։ Դրանով պայմանավորված մարդը մի քիչ փոփոխություններին չի դիմանում, մի քիչ հուզականությունն է ավելանում եւ դա կապում են հենց սեզոնային աստիճանական փոփոխության հետ։ Սեզոնային աֆեկտիվ խանգարումներն ավելի շատ հետազոտված են ձմեռամուտի հետ կապված, իսկ ահա գարնանամուտի հետ կապված ավելի դրական է իշխում, այնպես որ թող դրականը լինի ձեր կյանքում այս գարուն։ Ես սովորաբար մարդը յուրաքանչյուր փոփոխություն մի ձև կարծես դեպրեսիվ է, չէ՞։ Մարդը իր համար ստեղծում է կոմֆորտ, հարմարավետություն եւ ամեն դեպքում եղանակն էլ մի մեծ գլոբալ փոփոխություն է եղանակային, եւ ձմեռանից հետո գարուն դա մեծ փոփոխություն է, եւ ասում են սովորաբար հեղափոխությունը լինում է նշանը, որտեղ մարդիկ կուտակում է այդ բացասական էմոցիաները աշան, իսկ գարնանը մարդիկ ավելի եղեցիկ էմոցիաներով են լցում եւ ավելի խուսափում են նման բաներից։ Եվ նաեւ ասում են, որ Ա վիտամինոզն է շատ օգտակար մեզ համար, որը կարծես գարնանը մենք դրանով լիցքավորվում ենք, իսկ աշանը գուցե դա մի քիչ պակաս է լինում։ Համբես որ հենց հիմա շտապեք դուրս գալ սպոսանքի, շնչել թարմոտ, շնչել գարնանային օդ եւ հավատացեք, որ հրաշքներով լի է լինելու այս գարունը։ Բարի առավոտ ու բարի լուսաբաց, բարի գարնանային լուսաբաց, հարգելի հարստատիկողներ։ Բարի գարնանամուտ։ Գարունը սիրո ժամանակն է, սիրեք, սիրարվեք, իհարկե մարդը միշտ էլ սիրելու եւ սիրվելու այդ զգացողությունը ունեցել է, բայց ասում են գարնան իսկապես դա շատ ավելի արագ է լինում, որովհետեւ ասում են ձմեռվանից հետո մենք մրսածությունից այդ հյուծված վիճակից շատ ավելի արագ, երբ որ գարնը գալիս է այսպես էներգետիկ առատ հորդով, մենք չենք դիմանում, եւ ասում են հենց սա է պատճառը, որ մենք ավելի խոցելի ենք լինում զգացմունքների առումով եւ ավելի շատ արագ ենք սիրահարվում։ Ահա
սա է պատճառը փաստորեն։ Եվ քանի որ մարդն էլ հենց բնության մի մասնիկն է հանդիսանում, դա էլ կապված է նրա հետ, որ գարնանը փոփոխությունները մարդու ներսում եւս կատարման։ Եթե տարվա մյուս ամիսներին հարգելի բարեկամներ կտրուկ քայլերից փորձում եք ետ պահել ձեզ եւ ավելի կտրուկ որոշումներ չեք կայացնում, ապա գալուն օգնում է, որ իսկապես ավելի կտրուկ լինել եւ առաջընթացի դեր կարող է լինել ու նաև կարգավորող եղանակ հենց մեզ համար, յուրաքանչյուրիս համար, որովհետև հենց ամենակարևոր որոշումները մի տեսակ բնությունը գարունը օգնում է, որ հենց կայացնեն գարնանը։ Դժվար է կարևոր որոշում կայացնել աշնանը, իսկ ահա գարնանը նաև պայմանավորված եղանակային փոփոխություններով եւ նոր էտապով կյանքի ավելի հեշտ է նոր որոշումներ կայացնել եւ առաջնահերթություններ տալ կյանքում այս կամ այն երևույթների համար։ Եվս մասնակիցների գարունը իսկապես մեր ներսում կարգավորումներ ցնելու ճիշտ ժամանակն է, եւ դա է նաեւ պատճառը, որ գարնանն ավելի հաճախ մարդիկ զգացմունքային են դառնում, ավելի բարի են դառնում նաեւ, եւ դա էլ տանում է նաեւ արդեն հորմոնների հետ կապ հաստատելով, ինչպես որ մասնագետներն են փաստում, որպեսզի գարնանն ավելի շատ սիրեն, ավելի շատ սիրահարվեն։ Այսպեսին է գարունը։ Այո, եւ հետո ասում են, քանի որ գարունը հենց ինքը բնությունը կարծես մեզ թելադրում է լինել իր նման, քանի որ ինքը արթնանում է, կենթանանում է, եւ նաեւ մի հետարքիր բան ասում են, որ նաեւ գարնանը ոչ միայն ակառակ սերի նկատմամբ է սեր առաջանում, այլ նաեւ բնության երևույթների, երկնքի արևի, կարծես սիրում է, սկսում է ավելի սիրելի կյանքը, եւ նաեւ սանում է հետարքիր գարունը։ Խոսքով գարունը արդեն սկսվեց եւ այն ներխուժեց մեր կյանք, վայելեն գարնան յուրաքանչյուր ականթարթ ոչ միայն 17։ Այո, ոչ միայն 17։ Վարսահարդարում այս պահին գարնանային հետաքրքիր սանարվածքներ առջևում են դեռ լինելու, իսկ այս պահին դրանցից մեկը ձեր դատին մնացեք մրցակից։ Գարնանային բարի լուսաբաց, եթե հենց նոր եք միացել Ֆորտունա Մազայնի եթերային աշխատանքին, ոլորիդ մաղթում ենք հաճելի տրամադրություն, լավ ու պայծառ գարուն։ Այսօր փոխեք օրակարգը ձեր կյանքի եւ հավատացեք, որ իսկապես պետք է գարունը սկսել լավ տրամադրությամբ, պետք է գարնանը դիմավորել հենց լավ ատեսությամբ, որպեսզի ամբողջ գարունը անցնի երջանկության, սիրո, ներդաշնակության ներքո։ Այնպես որ հարգելի հեռուստատողներ, եթե այս պահին որևէ մեկին նեղացրել եք, կարող եք նրան ասել կներես, որովհետև իսկապես գարնանը մարդիկ ավելի խոցելի են դառնում, ավելի զգացմունքային են դառնում, եւ սա կապված է զուտ նրա հետ, որ հենց ամենառոմանտիկ եղանակն է համարվում գարունը։ Փորձելու ենք իմի բելբշկական տեսանկյունը, ինչու են մասնագետները վերլուծում այն փաստը, որ իսկապես մարդիկ ավելի շատ են սիրահարվում գարնանը, եւ ինչով է դա պայմանավորված։ Կխոսի այդ մասին Էդգարը, բայց մեկ խոսք մինչ այդ ամենը, որ մեր օրգանիզմի ակտիվությունը նվազում է, իսկ գարնանը, խոսքը իհարկե ձմռան մասին է, եւ ավելի ցուրտ եղանակներին, իսկ գարնանը ակտիվանում է եւ օրգանիզմին զարկ տալիս, որ նա պատրաստ է փոփոխությունների։ Եվ ինչպիսի փոփոխություններով է պայմանավորված։ Եվ ամբողջ յախտիկ կայանում է Սերոմանայի ջան, փաստորեն արևի շողերից, արևի ճառագայթներից մեր մեջ, մեր արյան մեջ ավելի շատ հորմոններ են արտադրվում եւ ամբողջ յախտիկ փաստորեն սրանում է կայանում, եւ այդ թվում նաեւ շատանում է սերոտոնին, այսինքն երջանկության հորմոնը, եւ ինչքան բնական է գարնան արևը շատ ավելի տաք, ավելի ջերմ է, քան ձմռան արևը, եւ այդպես մեր օրգանիզմի հորմոններ ավելի շատանում են, հատկապես սիրո հորմոնը, սերոտոնինը, երջանկության հորմոնը, եւ այդպես մենք դառնում ենք ավելի երջանիկ եւ ասում են ներդաշնակ եւ երջանիկ մարդն ավելի ինքնավստահ է եւ ձգտում է դրական էմոցիաներ։ Եվ մի հետարքիր փաստ, նաեւ գիտնականները փաստել են, որ կան նաեւ լավ եղանակին ավելի հաճախ են թողնում իրենց համարներ, այսինքն երբ որ ասում են ձեր համարը կտակ, եթե լավ եղանակ է, այդ դեպքում պետք է փաստեն փնտրել նաեւ եղանակի բարեհաճույքը ցածում։ Այսինքն անձրևին չեն տալիս համարները։ Դե տրամադրությունը երիտե ամեն դեպքում ազդում է համար տալու։ Հասկացա, եթե արևային այդ ժամանակ երբ փոխանցում են ուղակի բանով SMS-ով, ասում են ես ձեր համարտակ ես կգրեմ։ Չէ, ինչպես է ձեր համարը զանգ եմ բացել։ Իսկ այն դեպքում ուղակի թղթի վրա գրում են այսպես սապանցիկ նետում են։ Սա տղամարդկանց տեսանկյունից կարելի է բացատրել, իսկ հայրստատության այն կողմում նստած կանայք ասում են, դա ինչեր ես ասում, մարդուց է կախված, ես համոզված եմ, որ մարդ մարդ։ Այո, որ նման արտահայտություններ կհնչեն իգական սերի կոմից։ Մենք այս պահին առաջարկում ենք տեսանյութ, թե Անին է եթերում ռեժիսորը։ Տեսանյութ է հուշում ռեժիսորը, համոզված եմ Անի Անդրեասյանը հետաքրքիր տեսանյութ է պատրաստում մեկ մասը, որտեղ հետաքրքիր արխիվը միանշանակ։ Ժ
ժամանակն է, որ շնորհավորենք նաև Լիան Նայգարնեն առաջին օր, Լիանը բարի լույս ու շնորհավոր։ Շնորհակալություն ձեզ, նույնպես շնորհավորում եմ։ Գալուն սիրում եմ։ Մենք սպասում ենք եւ Շուշանը ոդքերի եւ այդպես տարբեր մանուշակներ ձեռքերի։ Այո։ Երևաց, շնորհակալություն։ Երևաց։ Ինչից ենք խոսելու Գարնան առաջին օրով։ Խոսելու ենք տիկնիկներից, աշխարհում ամենաշատ տիկնիկների հավաքածու ունեցող մարդկանցից։ Ես էի ժամանակին։ Սովորաբար ես հավաքել։ Այո։ Սովորաբար աղջիկներն են սիրում տիկնիկներ հավաքել եւ աշխատում են ձեռք բերել բոլոր նոր տեսակները տիկնիկների։ Ժամանակ Barbie տիկնիկներն էին սկսում։ Իհարկե, այո։ Բայց պարզվում է, որ աշխարհում ամենամեծ տիկնիկների հավաքածուն պատկանում է արական սեռ ներկայացուցչին։ Այո, Սինգապուրի բնակիչ Ջիան Յանգը 13 տարեկանից սկսել է տիկնիկներ հավաքել եւ շուրջ 20 տարվա պատմություն ունի նրա տիկնիկների այդ հավաքածուն։ Նա հիմա 23 տարեկան է։ Գտնվում է տիկնիկով։ Դա հավաքում է։ Չգիտեմ, չեմ հիշում։ Նա իր բնակարանը այժմ կիսում է 9000 տիկնիկների հետ, որոնցից 6000-ը միայն Barbie տիկնիկներն են։ Եվ դեռևս սկսել է այդքան տիկնիկը։ Իր բնակարանում է պահում այդքան տիկնիկները եւ նա դեռևս ունի այնպիսի տիկնիկներ, որոնք 1960-ական թվականներին են դեռևս արտադրվել։ Եվ արդեն երկար տարիներ հավաքելով այս տիկնիկները հասցրել է այսքան քանակի եւ դեռ շարունակում է հավաքել։ Իդեպ նրա ընկերուհիները նրան լքում են աստիճանաբար, տեսնելով չկարողանալով մրցակցել իր այս տիկնիկների հետ, քանի որ տղան շատ ժամանակ է տրամադրել իր տիկնիկներին, ժամանակ, միջոցներ եւ ուշադրությունը հիմնականում տիկնիկներին է տրամադրում, այդտիս պատճառով նրա ընկերուհիները լքում են նրան։ Ով լիներ դիգին նկատում սերը գերազանցում է կանանց։ Այո, փաստորեն, իսկ հենց կոնկրետ բարբի տիկնիկների ամենամեծ հավաքածուն կրկին տղամարդու է պատկանում, այս անգամ ամերիկացի բնակիչ Սիդ Ստենլին հավաքել է աշխարհի ամենաշատ տիկնիկների բարբի տիկնիկների հավաքածուն։ Ինչո՞ւ մեքենաներ չկար, դրանք հավաքեին։ Կարծում եմ նա այլ այդ նախասիրությունն ունի եւ նա ունի շուրջ 2000 չկրկնվող Barbie տիկնիկների նմուշներ, ամեն մի նմուշի համար նա հազարավոր դոլարներ է ծախսել եւ մոտավորապես հաշվարկել են։ Ամեն նմուշի համար։ Այո, նա մոտավորապես մի 80,000 դոլար արժողությամբ տիկնիկներ ունի, ամբողջությամբ այդպես է գնահատվել եւ նա եւս 1997 թվականից է սկսել հավաքել այս տիկնիկները։ Անհետ թողշաշի քանի տարի անում։ Էդգար Անահիտը որ հաշվեց, այնպես է հաշվելու, որ տաղավարում ես եւ Լիանան ունենք։ Արչեվում տոներն են։ Չտեր աշնան են հաշվում Անահիտ։ Ճիշտ է, իսկ արչեվում Գարոնը։ Լիանա, դու այնտեղ վերջացնում ես։ Ավելացնելու գրեթե բան չմնաց։ Նա, ասեմ, նաև բացի տիկնիկները, նա նաև 3000 առարկա է գնել տիկնիկների համար, այդ թվում տնակներ, հագուստներ եւ այլ առարկաներ, եւ այլ նմուշներ հենց տիկնիկների համար նախատեսված։ Եվ նաև շարունակում է ծախսել գումարներ եւ ամեն ամիս ձեռք բերել տասնյակ տիկնիկներ, եւ նա նրա ասելով չի պատրաստում սահմանափակել եւ այսքանով եզրափակել իր հավաքածուն եւ առնակում են նորից գնել ու գնել։ Այդ մասնակցությունները կազմակերպում են նման դիկնիկների համար, վերջ-վերջում այդքան հավաքում է երկրների հաստատ։ Իհարկե, ասում են, որ նրա բնակարանը հենց 7 սենյականոց բնակարան ունի եւ այդտեղ է նա թանգարան է առանձնացված են երևի շիկահեր տիկնիկներն ու սևահեր տիկնիկները։ Դե Barbie տիկնիկը կարծում եմ միշտ առհասարակ տիկնիկներ եմ ուրեմն։ Ոչ, նա միայն Barbie տիկնիկ էր հավաքում, ինչևէ փաստը մնում է փաստ, որ հենց տիկնիկների հավաքածուները պատկանում են տղամարդկանց։ Շատ ձարքիր էր։ Ամեն ինչում տղամարդիկ հանգարում են կանանց, ամեն ինչում, ոնք հանգիստ հավաքում են, գիտի՞ մաս համար, ինչին։ Այսպես է ցուցամոլությունը։ Կարող եք էլի հավաքել։ Ամեն դեպքում մարդը չեմ կարծում մրցելու է համարյան։ Ինչ-որ մի բան եւ անում եմ ինչ-որ։ Հենց դրա համար էլ անում եմ։ Ասում են, չէ՞, կինը մի քանի գործ անում, կարող է մի քանի գործ անել միաժամանակ եւ ոչ բոլորն է ավարտին հասնում, բայց տղամարդը մի գործ է կարողանում անել, բայց լավ է անում, պրոֆեսիոնալ գնով ու ինչ-որ չհասնում է։ Հիմա այդ տղամարդ երկու տղամարդիկ էլ կարողացել են այնպես իել նվիրել իրենց գործին եւ ինչ-որ տարի մի քանակը Լավ է, կարող է Էդգարն է հավաքում բարբի տիկնիկներ, մենք չգիտենք։ Մի գոցանում է շփոթեցի Լիանա։
Գուցե, գուցե Անահիտ ջան, ամեն դեպքում 13 տարեկանից եթե հավաքում եք 20 տարի, չի կարող 23 տարեկանում լինել դա Անահիտ ջան։ Ոչինչ, հետո Անահիտի հետ անհատական պարապմունքներ կասկածան եւ նա կսկսի ավելի շատ լավ հաշվել։ Տեխնիկների մասին խոսելիս մարդիկ չեն ծրանում այդքան։ Եթե միչեվ հիմա չգիտես, իմացիր, ֆունացեք մեզ։ Բացենյակի հյուրասրան արդեն բացված է հարգելի հեռուստատողներ եւ գարնան է էլ ավելի պետք է ուշադրություն դարձնել ֆիզիկական ակտիվությանը, որպեսզի օրգանիզմն արթնանա։ Գարնան առաջին օրը էլ ինչի մասին չեն կարող խոսել, իհարկե հաճելի զբոսանքն ու վազքը էլ ավելի լավագույն նախադրյալներ կարող են հանդիսանալ, որպեսզի օրգանիզմը լինի ավելի առողջ, ձիգ եւ ուժեղ, ինչպես նաեւ։ Մենք այս պահին պետք է արդեն հենց առողջ ապրելակերպի հետ կապված խոսենք, մեր հյուրն էլ այդ ոլորտից շատ չէ հեռու, շատ մոտ է միանշանակ, Կարմեն Ղազարյանն է Բացենյակի տաղավարում երամարտի բազմակի չեմպիոն, ռեկորդակիր, մանկավար եւ թե այլ ինչ մասնագիտություններ եւ զբաղմունքներ ունի Արմենը, մենք խոսենք հենց հիմա, բարի առավոտ։ Բարի ձեզ։ Տրամադրությունը։ Շատ լավ։ Ինչպես ենք սկսում առավոտները։ Առավոտները սկսում ենք ագրեվ առաջ թեթև նախաճաշից, ու այդ ագայում էլ արդեն ուժային վարժություններով եւ նմանատիպ։ Սպորտամենները սովորաբար շատ գայթակղություններ են առաջ են կանգնում ուտելու հարցում, ունեք նման բաներ, չէ, պետք է սրանից հրաժարվել, պետք է անպայման այս գրաֆիկով սնվել։ Դե հիմնականում դա նախամրցումային շրջանում ատերվում ունի այդ ամեն ինչը, սպորտային դիետաներա նշանակվում, բայց հիմնականում սպորտսմենը պետք է ուտի առողջ սնունդ, հարուստ պիտակուսներով, աշխատջերով, որպեսզի կարողանա մարզունը ավելի արդյունավետ անցկացնել։ Լավ, բասկամարտի մեջ կաք միանշանակ եւ հաջողություններ անպայման գրացած կունենաք։ Բասկամարտի եւ երրամարտի տարբերությունն եմ ուզում հասկանալ։ Ճիշտ ասած, հարստատողները նաեւ։ Ճիշտ ասած, բասկամարտ, երրամարտ, բոդիբիլդինգ, ծառամարտ օրոպորտողաներ են։ Ոչ, բաներով շատ իար նման են, բայց նաեւ շատ իարից տարբերվում են։ Բասկամարտը հիմնականում, եթե գիտեք, կախված է ձեռքի ուժի հետ։ Ճիշտ է, այնտեղ կա նաև արագություն, տեխնիկական որոշակի հարաբերություններ մարզիկների հանդեպ, բայց ընդհանրապես բասկամարտիկները հիմնականում ուժեղացնում են իրենց ձեռքերը, ուսի մկանները, մեջքի մկանները։ Երամարտը ինչով է տարբերում բասկամարտից, ամբողջությամբ ամբողջ մարմինն է աշխատում, ոտքեր, ձեռքեր, մեջք, ավելի ծանր մարզաձևի համարում, քան բասկամարտը։ Իսկ ինչ վերաբերում է ծանրամարտի, որը նույնպես ոտք, մեջք, մարմնի բոլոր, նա ընդհանրապես համարում է արագավժային մարզաձև։ Այն մեր մոտ տպավորությունը, որ ծանրամարտիկները դանդաղաշարժ են, չգիտեմ, բայց դա ընդհանրապես այդպես չէ, ծանրամարտիկները շատ ճկուն ու արագ են։ Դուք նաև ֆիթնեսի մասնագետ եք եւ հետաքրքիր է այսօր ակտիվությունը, հետաքրությունը մարմնի այդ մարմնամարզության նկատմամբ Վանաձորում ինչպեսին է գտնվում։ Վանաձորում հիմա շատերը փորձում են այցելել ֆիթնես ակումբներ, շատերը փորձում են ինքնուրույն զբաղվել ինտերնետի օգնությամբ, որոշակի նյութեր քաղելով, բայց հիմնականում շատ պասիվ է։ Ավելի շատ երևի աղջիկներն են սկսել ֆիթնեսով հետաքրքրվել, քան տղաները։ Եվ ֆիթնեսը կարելի ասել ժամանակակից ֆիզկուլտուրան է, որը ուղղված է մարդու առողջության ամրապնդման համար։ Հիմնականում այդպես է։ Հիմա որոշ ուղղություններ կա ֆիթնեսի, որը նոր-նոր ուզում է ներմուծել գալ Հայաստան։ Վանաձորում դեռ մի քիչ պասիվ է այդ ուղղությամբ, հիմնականում ֆիթնեսով զբաղվում են մոդայի ելնելով, թե աղջիկները, թե տղաները։ Կազմվածք են պահում։ Կազմվածք են պահում, բայց այդ դա համալ պետք է նախ աշխատասիրություն, կազմվածք եւ առողջություն նայելու համար։ Մենակ մտածելով, երազելով, ինտերնետով նյութեր նայելով կազմվածք չեն ձեռքբերի։ Ինչեւ եթե այժմ նշեցիք, որ մեր անձնական խոսակցության մեջ, որ աշխարհը կարծես հրաժարվում է արդեն այս ծանր երկաթե տրինաժորներից, ի՞նչ մեթոդի է ուզում աշխարհը անցնել։ Դե հիմա ալտերնատիվ ֆիթնեսը դա, ոնց որ ոչ գործիքներ, օրինակ ռետինե, ուղղակի ռետինե բան գործիքներ, որովհետեւ ցանկացած վայրում դու կարողանաք այդ ռետինի
պարաններով առողջություններ կատարել, գնդակներով, հասարակ գնդակով, եւ դա կարող է ավելի արդյունավետ, դա ավելի արդյունավետ է հիմնականում այն մարդկանց համար, ովքեր ուզում են նիհարել ու առողջության սիրտանոթային համակարգը կարգավորող վարություններ են դրանք, խորդ կտամ բոլորն էլ դրանով զբաղվեն, հիմա պարտկասով ինտերնետի միջոցով բոլորը կարող են նմանատիպ վարություններ ձեռք բերել, նայել, հետաքրքրվել, բայց խորհուրդ չեմ տա ավելի ծանր բաներով զբաղվել հասարակ մարդկանց։ Mass wrestling-ը ինչ է իրանից ներկայացնում։ Դուք վարազում կարծեմ երկու հոգի կար զբաղվում, մեկը դուք։ Mass wrestling-ը դա Յակուտիայի ազգային ձևերից մեկն է, որը 2003-2004 թվականներից արդեն համաշխարհային համբավ է ձեռք բերել ու միջազգային մրցումներ են անցկացվում։ 2015 թվականին աշխարհի գավաթի երկրորդ էտապը անցկացվեց Երևանում։ Աշխարհից 13 պետությունից մասնակիցներ կային ու շատ լավ մրցումներ էին, ճիշտ է, առաջի անգամ էր, բայց ինձ զարմանեցին, շատ մարդիկ զարմացել են, որ Հայաստանում նմանատիպ մրցումներ կարող են կազմակերպել, չնայած հիմնականում ամբողջությամբ Ռուսաստանի հավաքականը ավարտավ, դե իրանց մարզաձևներ, Յակուտիան Ռուսաստանի մարզ է համարվում, բոլորը այդ ազգի ներկայացուցիչներ են։ Այդ բոլոր մարզաձևը, Գնեսիկ Գաջյան, բոլոր մարզաձևում գրեթե կա, ո՞րն է ավելի հոգեարազատ եւ ո՞րն է, որ ավելի երկար է դրա մեջ եղել։ Ճիշտն ասած, հոգեարազատ երրամարտն է, ովհետեւ երրամարտով եմ, ինչի ես ասել եմ, երրամարտի ով եմ ասել, սպորտի վարպետ դարձել եմ երրամարտով։ Հայաստանի բազմակի չեմպիոն դարձել եմ երրամարտով, ուղղակի այն ժամանակ այդ մարզաձևը այդքան ուշադրություն չէր գրավում մեր քաղաքում ու արտասահմանյան միջազգային մրցումներին մի քիչ դժվար էր մասնակցել։ Չնայած Վանաձորում երկու մարզիկ կան, որոնք մասնակցել են աշխարհի առաջնությունում ու մեզ երրորդ, երկրորդ մրցանակակի են դարձել, իդեպ ասեմ, ես զբաղվում եմ այդ սպորտով 97 թվից, ու իմ մարզիչն է Վալերի Ժամհարյանը։ Ճիշտ է, իրա մասին մի քանի բան կասեմ, ինքը համարում է Հայաստանի հիմնադիրը։ Այդ մարզաձևը bodybuilding, երրամարտ, օլիմպիա մարզակում նա դա ինքը ներկայացնում ու ուղղակի որ Վանաձորում է մի քիչ այն համբավը չունի։ Այն համբավը չունի։ Եթե ասում են, որ կարծեմ հենց Դեմիրճյանը, Կային Դեմիրճյանը ժամանակին այցելել է։ Կային Դեմիրճյանը 85 թե 4 թե ինչ եմ հիշում կոնկրետ տիպը, հենց այցելել է օլիմպիա մարզակում, այն ժամանակ bodybuilding-ը, բասկամարտը, երրամարտը համարվել են կապիտալիստական մարզաձևեր ու սովետական միությունում արգելված են եղել։ Բայց չնայելով դրան, Վալերի Ժամհարյանը օլիմպիա մարզակումը ստեղծել է ու մարդիկ զբաղվել են այդ մարզաձևով, ուժեղացել են, իրանց կարուսվածքն են սիրուն ասել, ընդհանրապես սպորտի մեջ միած այս արտահայտություն կա, Ռուսենով ավելի հետաքրքիր, զդարովյա սիլա կրասատա, առաջնահերթ առողջությունն է իհարկե, հետո ուժն է գալիս, նոր վերջում գեղեցկությունը։ Եվ նաև իրար հետ մեկը մյուսով անպայման կապված է։ Անպայման։ Ես ուզում եմ նաև մրցապայքարից խոսենք, մրցակցություն կա ի վերջո այս բոլոր մազաձևերում և ինչպես ես համար առաջնային է հենց երամարտում, հետաքրքրություն երիտասարդության դեպի սպորտ առհասարակ կոնկրետ այս մարզաձևերը, ինչպես է գնահատում դուք գնելով դե ուժային մարզաձև են բոլորը համարվում ու ով ցանկանում է ինչ որ ուժային նպատակներ ունի ուժով առաջ գնալու, հիմնականում այդ մարզաձևերով են զբաղվում ու ճիշտ է, թվում է, թե այդ մարզաձևը այսպես մի քիչ հանգիստ մարզաձև է, նայող չկա, հետաքրքրող չկա, մրցումների ժամանակ ընդհանրապես այլ կարծիք է կազմում, որովհետև այնտեղ մեծ կիլոգրամներ են բարձրացվում ու մարդու մոտ հետաքրքրություն է առաջացնում, որ օրինակ միջազգային մրցումներ երամարտիկները մոտ կես տոննա քաշ են կարողանում կքանստել կամ տեղից փոկում անել, դա շատ ծանր քաշեր իրոք, որ մարդու մոտ զարմանք է առաջացնում։ Ինչ կասեմ նաև բասկամարտի մասին, բասկամարտը հիմա արդեն շատ մասսական է դարձել ամբողջ աշխարհում, ճիշտ է, դեռ էլի մեր քաղաքում մանավանդ աղջիկներ էլ կան, անկախ աղջիկներ էլ կան, իդեպ ասեմ, բասկամարտը վերածնվեց Արամ Զուրաբյանի շնորհիվ,
ճիշտ է Բասկամարտ եղել է Վանաձորում, մինչև 2000 թվականներին Բասկամարտ էլ ուժեղ էր, Հայաստանի Հանրապետության չեմպիոններ ենք ունեցել, բայց Արամ Զորաբյանի օրոք Բասկամարտը վերածնվեց ու նոր փուլա ունցոր մտել, նաև աղջիկներով ենք զբաղվում, իմ ուսանողներից մեկը Կամիլա Շլայնան համահայկական խաղերի հաղթող դարձավ Բասկամարտից, Արամ Զորաբյանի աշակերտուհին ենք։ Նաև մանկավարժությամբ եք զբաղվում և հետաքրքիր է ուսանողները դիմում են կողմնորոշման հարցում, որ մարզաձև ընտրեն կամ դուք հենց ձեր կողմից նախաձեռնում եք, ասել այս մարզաձևը լավ կլինի դու զբաղվես։ Դե շատ են լինում որ դեպքեր, որ դիմում են թե աղջիկները, թե տղաները, որ թեկուզ մարզաձևի հետ կապված չէ, այլ ինչ անեն, որպեսզի կարողանան այդ վարժությունը ավելի ճիշտ կատարել, ինչ անել, որպեսզի նիհարել, ինչ անել, որպեսզի ընդհակառակը չաղանալ, դե դա բոլոր հարցեր ինձ ուղում են, ես ուրախ եմ, որ հարցեր տալիս են, թե չէ հետաքրքրությունն է նաև ավելանում։ Ճիշտ ասած, մի քիչ առաջ խոսեցինք մաս ռեսլինգից և գուցե շատերը իմ նման չիմանան ինչ է, մի քիչ կպարզաբանվեք ինչ է, ինչպիսին է կոչվում, ինչ ենք անում, որ զբաղվում մաս ռեսլինգով։ Մաս ռեսլինգի համար երևի շատ բան պետք չի, 50 սանտիմետրանոց 3 սանտի դիամետր ունեցող փայտ է, որ երկու մարզիկ յարդեն պայքարում են փայտը հենարանի վրա, այսպես նվում են ու քաշում են, ով իր կողմը քաշում, ով փետը քաշեց կամ մարզիկին քաշեց իր կողմը, նա հաղթող է ճանաչում։ Կարծես մեր հին են ձեռնամարտն է, բայց ամբողջ ոտքով, մեջքով շատ դինամիկ, ուժեղ մարզաձևա ու հուսամ Հայաստանում դա մեծ զարգացում կունենա։ Ի դեպ ասեմ, նոյեմբերին Մոսկվայում 3-րդ էտապը կայացավ ու Հայաստանը կարծեմ թիմային գրավեց 3-րդ տեղը։ Նաև ինձ հիշացեց մեր հայկական պարանի քաշը։ Պարանի ուղղակի մի քիչ այլ տեսակն է, ժամանակակից մոտեցում, անհատական է, անհատական ու շատ սենց խոսքերով չեմ կարող բացատրեմ, բայց եթե դուք նայեք, տեսնեք, որ ըմբշամարտի և ուժային ինչ-որ ձևի ոնց որ միաձուլումը։ 2016-ում ինչ ծրագրեր ունեք։ 2016-ում, այսպես ասած, կփորձեմ նորից մտնել մարզաձևի, մի ինչ-որ մարզաձև նորություն, ես եռամարտից վնասվածք եմ ստացել, փորձում եմ այլ մարզաձևերում, տարիքը ճիշտ է, արդեն սպորտի համար մի քիչ մեծ եմ, բայց չեմ կարծում, որ ժամանակն է թողնել սպորտը ու շարունակում եմ զբաղվել, իդեպ ասեմ նաև շատ սիրում եմ ֆուտբոլ ու քաղաքի մարզի առաջնությունները միշտ ես մասնակցում եմ տարբեր թիմերից ու սամելի դեռ կխաղանեմ։ Երբ սկսվեց հետաքրքրությունը սպորտի նկատմամբ, որ այսպես բոլոր ճյուղերի հանդեպ էր կա։ Դե բոլոր ճյուղերի հանդեպ դա մենակ սպորտի հետ չկապված, դա ընդհանրապես իմերությունն է, որ ավելի լավ է քիչ-քիչ ամեքից էլ, քան մենակ մի ուղղությամբ լինի, թե կոնկրետ սպորտի մեջ, թե ընդհանուր։ 90 թվականից ես սպորտի մեջ եմ, սկզբից զբաղվել եմ սպորտային մարմնամարությամբ, հետո ֆուտբոլով, հետո նոր եռամարտով։ Քանի որ ռեժիսորը ժամանակի մասին է հիշեցնում, ձեր խոսքը խորհուրդը նաև գուցե նաև խրատ այն մարդկանց, ովքեր հատկապես երիտասարդության, ովքեր հեռու են հենց սպորտից, կապ չունի որ սպորտաձևն է։ Դե խորհուրդ կտամ բոլոր երիտասարդներին, թեկուզ ոչ պրոֆեսիոնալ, բայց սիրողական սպորտով զբաղվեն, դե լողավազան, վազքեր, այս նոր ուղղվածություն կա սթրիթ վորքաութ, սթրիթ վորքաութը շատ առաջխաղացում ունի նաև հիմա Վանաձորում, խորհուրդ կտամ թե աղջիկներին, թե տղաներին, գոնե հետևեն իրենց առողջության մասին որոշակի սպորտով զբաղվելով։ Շնորհակալություն, Գարունը, սկսում ենք առողջ ապրելակերպով, իսկ բացենյակի տաղավարում Արմեն Ղազարյանն էր Բասկամարտի, եռամարտի, լիքը մարտերի բազմակի չեմպիոն, ինչպես նաև ռեկորդակի։ Շնորհակալություն, հաջողություններ, նորանոր։ Մերսի, ստեսություն ձեզ։ Իսկ դուք մնացեք մասը բացենյակ շարունակվում է։ Հարգելի հեռուստադիտողներ, կանանց հաճախ թվում է, որ գարնան գալու պես պետք է միայն ուտել բանջարեղեն ու միշտ օրգանիզմին համոզում են, որ ուրիշ ոչինչ պետք չէ ուտել, բայց փաստորեն ճիշտ հակառակը պետք է անել և պետք է այնպիսի սննդակարգ պահպանել, որպեսզի
ձմեռային սեզոնը, հետո վատ կամ այսպես ասած վատ չանդրադառնա օրգանիզմի վրա, եւ ստամոքսը խնդիրներ չունենա եւ կազմվածքը չտուժի։ Մենք առաջարկում ենք, թե ինչպես պետք է սնվել նախաճաշին, ճաշին, լանչին եւ մի քանի կետեր ներկայացնելուց առաջ հիշեցնենք, որ բանջարեղեն կարելի է շատ ուտել գարնանը, բայց չափի սահմաններում։ Պետք է գարնան առաջին հատվածում, այս պարագայում արդեն մարտ ամսին օգտագործեն նաեւ մսեղեն, որպեսզի օրգանիզմը վերականգնվի արդեն մրսածությունից, ցրտից, ձմեռային այդ տախտկալի վիճակից։ Եվ նախաճաշին հարկավոր է ուտել քիչ կալորիականությամբ կատնաշոռ, մոտ 125 գրամ, ինչպես նաեւ մի քանի կրեկեր կամ տոստ, հարկավոր է թեյ կամ սուրճ 1 գդալ մեղրով։ Բուլղարական պղպեղը շատ լավ բաղադրատոմս կարող է հանդիսանալ, հարգելի բարեկամներ, երկրորդ նախաճաշի համար 1-2 միսք բացառությամբ արգելված մրգերի, խոսքը գնում է ցիտրուսի մասին, եւ կանաչ բանջարեղեն, նաեւ բուղարական պղպեղ եւ իհարկե վարունգ։ Ճաշին ուտում ենք 1 բաժակ առանձյուղ ապուր, մածնաբրդոշ, ակրոշակոչվածը, բանջարեղենային ապուրներ եւ այլն, եւ փած հավի, տավարի կամ հորթի միջ։ Իսկ որպես խավարտ կարող եք ուտել թարմ բանջարեղեն եւ 3 ճաշի գդալ կանաչ ոլոր։ Այնուամենայնիվ բանջարեղենը կա, որպես գարնանային շատ լավ ապացույց։ Մի քանի կրեկեր կամ սոստ 1 թեյ գդալ բուսական յուղ եւ կաթնաշորի 3 ճաշիկի լավագույն ընտրանքը կարող է լինել։ Ընտրիկին մի քանի միրգ եւ դիետիկ յոգուրտ։ Եվ ցուցումներ, հարգելի բարեկամներ, ուտելուց առաջ անպայման պետք է 200 մլգ չգազավորված ջուր խմել։ Սա ամենակարևոր պայմանն է ճիշտ գարնանային առավոտվա համար, որպիսի ավելի թարմ, ավելի կենսուրախ եւ օրգանիզմն էլ ավելի պատրաստ դիմավորի գարունը։ Եվ ընդհանրապես ասում են, որ այո, որ եղանակինը լինի 1 բաժակ ջուրը շատ օգտակար է մեր օրգանիզմի համար, հիմնականում գոր ջուր։ Թե այլ ինչ հետաքրքիր փաստեր կառաջարկվի, արդեն ժողովրդական բժշկության միջոցով քիչ անց գրի է առել տատիկը, եւ տատիկի դեղատոմսն արջևում այնպես, որ մնացեք մեզ հետ, իսկ այս պահին 6 կադր։ Գարունը համարվում է երիտասարդացման խորուրդ, ասում են, չէ, գարունը մարդու սկիզբն է, կյանքի սկիզբն է, ամառը հասունությունն է, աշունը ծերացումն է, իսկ ձմեռ արդեն կարծես մարդու ավարտն է խորհրդանշում, եւ ուզում ենք խոսել նռից, եւ նուրը նույնպես ունի բազմաթիվ հրաշալի հատկություններ, եւ ամենակարևոր հատկություններից մեկը դա երիտասարդացումն է։ Այո, այն պարունակում է շատ հակաօքսիդանտներ, որն էլ կանխարգելում է մարդու վաղաժամ ծերացումը։ Եվ մի քանի պատճառներ, թե ինչու պետք է ուտել իսկապես նուրս, տատիկի դեղատոմսում գրի են կարել հենց այսօր նրան մասին, եւ շատ ու շատ օգտակար միջոց, քան այն մարդկանց համար նախատեսված, ովքեր երիկամների հետ կապված խնդիրներ ունեն, քան նուրն է ամեն առավոտ ուտելը, գրեթե չկա, հարգելի բարեկամներ, ըստ մի շարք հետազոտությունների, նրան մեջ առկա նյութերը երիկամները պաշտպանում են տոքսիններից, եւ շատ զերծ են պահում այն բոլոր խանգարող հանգամանքներից, որոնք կարող են վնասել ձեր առողջ երիկամներ, այնպես որ պարտադիր չէ, որ երիկամների հետ կապված խնդիրներ ունենակ նոր նուր ուտեք, կարևոր է, որ նուր ուտել, որպեսզի երիկամները միշտ լինեն առողջ եթե ճիշտ աշխատեն։ Նուրը նաև հրաշալի բալասան է նյարդի համար, լյարդի համար ներեցեք, նա ոչ միայն պաշտպանում է նյարդի համար, էլ Էդգար ջան, նյարդի համակարգն էլ, այո։ Գուցե, բայց ամեն դեպքում ասում են, անգամ ոչ միայն կարող է պաշտպանել լյարդը, այլ նաև կարող է վերականգնել այն, եթե վնասվել է ինչ-որ պատճառով։ Իմունիտետը լավագույն բարձրացնող եւ դիմադրողականությունը միշտ կայուն պահող միջք կարելի է համարել նրանը, որովհետեւ նորը պետք է եւ ամրացնում է առողջությունը եւ դիմադրողականությանն է խթանում, հարգելի բարեկամներ, նոր հատկապես կերեք ձմռանը եւ գարնանը։ Ասում են, որ ամենաշատ մահացությունները հիվանդության պատճառով, հատկապես մեր երկրում սիրտանոթային հիվանդություններն են պատճառը, եւ նուրը նույնպես հրաշալի միջոց է սրա դեմ, նա սիրտանոթային հիվանդությունների դեմ լավ միջոց է, եւ ասում են, որ մեր օրգանիզմում գտնվող ազատ ռադիկալները նա կարողան է ոչնչացնել, եւ դրանով իսկ պաշտպանում է մեզ մի շարք սրտային հիվանդություններից։ Սիրելի բարեկամներ, քաղցկեղածին բոլոր երևույթները կարող է չեզոքացնել եւ հասցնել նվազագույնի, սա նորից նրան հատկանիշներից կարևորագույնն է, որը եւ ձերծ է պահում վատ ինքնազգացողությանը եւ չի թողնում, որպեսզի արագացված ձևով աշխատեն քաղցկեղածին բջիջները, այնպես որ հաճախ պետք է օգտագործել իսկապես նոր։
Նուրը նաև կարգավորում է արյան ճնշումը եւ այն նորմալ սահմաններում կարողանում է պահել, եթե հատկապես շատ յուղալի ուտելիքներ եք կերել եւ չաշահել եք, այն կարողանում է զսպել արյան ճնշումը։ Բոլոր կարմիր մրգերից ամենաօգտակարն է համարվում նուրը եւ նա երբեք ալերգիա չի կարող առաջացնել։ Նուրը ալերգիկ միրգ չի համարվում եւ կարելի է որպեսզի օգտագործեն բոլոր, նաեւ նրանք, ովքեր ալերգիա հետ կապված մի քիչ խնդիրներ ունեն։ Նուրը հայտնի է նաեւ որպես քիչ կալորիաներ պարունակող միրգ, փաստորեն 100 գրամանոց նուրը պարունակում է ընդհանրապես 83 կալորիա, դա հավասարազոր է 100 գրամ խնձորին, օգտակար միներալների եւ վիտամինների պարունակությամբ է նուրը քիչ է զիջում խնձորին։ Եվ ինչպես արդեն նշեցինք, հարգելի հեռուստատողներ, նուրը շատ օգտակար է հատկապես քաղցկեղածին երևույթները կանխելու նպատակով, բայց այն ունի մրցակիցը այն պարագայում, երբ գոյություն ունի կամ ախտորոշվել է կրծքագեղձի կամ մաշկի քաղցկեղ, եւ նման հիվանդներին հատկապես խրախուսում է, որ ամեն առավոտ օգտագործեն 1 նուր, եւ նուրը սնդակարգում ունենալով կարող եք զերծ պահել հիվանդության հարակացումը, այնպես որ սա եւս շատ կարեւոր պայման կարող է հանդիսանալ մեր օրգանիզմում ավելի, ինչպես արդեն նշեցինք, դիմադրողական դարձնելու համար, եւ միշտ օգնության է գալիս հենց ինքը կարմիր միջքը, կարմիր, բայց ոչ ալերգիկ նուրը։ Վերջիվերջո մի շատ կարևոր պայման էլ կա, շատ պարզ պայման, նուրը շատ ախորժելի եւ համեղ միրգ է, կարելի է պարզապես վայելել բոլոր մրգերի հետ։ Հաշվում ես հատիկները նրան։ Չեմ հաշվում։ Չես հաշվել երբեք։ Երբեք չեմ հաշվել, բայց մատիկան ասում են մի գիտ 365-ից։ Այո։ Ամեն դեպքում դա նույնպես խորհրդանշական է տարվա օրի թվերի հետ, գուցե մի քիչ ավելի փակած, բայց հիմնականում ասում են, որ նույն քանակն է փակում։ Մնացեք մեզ հետ, հարգելի բարեկամներ, հետաքրքիր արդյունքը։ Հարցման սկզբում մենք նշեցինք, որ գարնանը հատկապես պետք է ուշադրության կենտրոնում պահել գեղեցիկ սերին, չէ՞ դքար։ Անշուշտ, եւ ոչ միայն գարնանը։ Բայց արդյունքում ձեր սիրելի 1 ամսյակն է։ Այո։ Ձեր շատ։ Մեր պաշտելի 11 ամսյակը բրծավ եւ սկսվում է 1 ամսյակը։ Հարգելի բարեկամներ, բայց ինչպես արդեն նշեցինք հարցման սկզբում, աշխարհի շատ երկրներում գարնան մուտքը դիմավորում են միմյանց ծաղիկներն նվիրելով, կապչունի գեղեցիկ սերը թե ուժեղ սերը, անպայման նվիրում են ծաղիկներ, դա խորհուրդն այն բանի, որ գարունը եկել է եւ գարնան ծաղիկ նվիրելով հենց միմյանց մաղթում են, որ գարունը լավ լինի եւ ծաղիկների պես բարի, ջերմ ու քնքուշ։ Պարզվում է, որ ծաղիկները հենց գաղտնի լեզուն ունեն, մենք խոսենք այսօր հենց այդ գաղտնի լեզվի մասին, ինչու են ծաղիկները այս կամ այն խորհրդանիշը իրենց մեջ պարունակում եւ որոնք են այդ խորհրդանիշները։ Ծաղիկ նվիրստանը սիրում ես։ Միանշանակ եւ տալ եւ նվիրել։ Իսկ եղել է, որ 3 ծաղիկ ստանաս։ Եվ այն նշանակությունը կարդամ, տեսնեմ հրապարակավարժը։ Լավ, միշտ դու մտածես, ասեմ, որ սովորաբար խնայողության նկատառումներից շատ է 3 ծաղիկ են նվիրում, բայց դրա խորտը սա է։ Ես միինչև աշխարհի ծայրը կգամ քեզ հետ։ Այնպես որ գուցե մի քիչ ավելի շատ տալ, եթե ավելի մեղմ այնտեղ խոսումներ կան նրա հետևում տակնված։ Բայց հայերի բարեկամներ, 1 ծաղիկ նվիրելն էլ ավելի մեծ արժեք ունի, դու միակն ես ինձ համար այդպես է կոչվում։ Ահա, հետաքրքիր է։ 7 ծաղիկ ավանդաբար նվիրում են նշանադրության օրը։ 5 ծաղիկ, ես քեզ սիրում եմ։ 10 ծաղիկ, ես քեզ համար ուզում եմ ինչ որ բան անել։ Ահա, այստեղ ինտրիգը կարծես արդեն 10 ծաղիկ, այո, 10 ծաղիկ նվիրում ես, եւ ասում ես, հետաքրքիր է, ինչ ես ուզում ինձ համար անել, տեսնես։ Իսկ եթե ձեզ նվիրում են 9 ծաղիկ, ուրեմն դա նշանակում է նա ձեզ հարգում է որպես ընկեր։ 12 ծաղիկ դժվար է մեզ համար, բայց կարծում եմ ամեն ինչ շատ ավելի հրաշալի կլինի։ 11 ծաղիկ նվիրում են նրան, ում համարում են, որ լավագույն ընկերն է ձեզ համար։ 15 ծաղիկ դու արժանի ես իմ երախտագիտությանն ու հարգանքին։ Եթե ձեզ 13 ծաղիկ նվիրեն, հարգելի բարեկամներ, շատ մի տխրեք, ասում են, որ իբր ատում են ձեզ, իբր։ Եթե ինչպես հայտի երկու միասում միլիոն այլ վարդեր, ուրեմն դա արդեն կարծես ամեն ինչ պարունակում է բոլոր ծաղիկների մեջ, եւ շատ-շատ իսկապես գուցե սիրող անձնավորություն է, որովհետեւ հեշտ չէ միլիոն այլ վարդեր ճարել։ Բայց գուցե հենց այդ միլիոնը, այդպես միլիոն չի խորհրդանշում, այլ ուղղակի խորհրդանշում է։ Մի ծաղիկ ու միլիոն արժե։ Այո։ Ինչպես հայտնի ֆիլմում ցուլը, չէ՞, միլիոն արժե։ Այո, ոսկեցելիկը։ Միլիոնը տարան, թող ձեր միլիոնը չտանեն այս արգելի հեռուստադիտողներ։ Այո, այսպես բարիադրացիական նոտայվել ավարտում ենք բացենյակը, գարնան առաջին օրվա բացենյակը, մաղթում եւս մեկ անգամ, որ գարունը այս անգամ այս տարի ձեզ համար բոլոր ծաղիկները վարի եւ ուղղակի ձեզ երջանկություն, հաջողություն եւ շատ ժպտալու առիթներ բերի։ Սիրեք եւ սիրվեք եւ եւս մեկ անգամ շնորհավոր գարնանամուտ, շնորհավոր գարնան առաջին տոնը, եղեք երջանիկ։ Ուրա։
Հաջողություն։